Free News-ի եթերում լուրերից դուրս հերթական քննարկումն է, հանուն Հանրապետության կուսակցության նախագահ Արման Բաբաջանյանն է այսօր իմ հյուրը։ Բարև ձեզ, պարոն Բաբաջանյան։ Պարոն Բաբաջանյան, երևի թե ռուսները իրենք են ստիպում, որ գրեթե բոլոր հաղորդումները վերլուծական կամա թե ակամա անդրադառնան իրենց։ Դե ոնց որ ասում են իրենց քարը իրենց գլուխը, բայց ամեն դեպքում Մայա Սանդոյի ասածը օրինակ իմ մոտ մտահոգություն առաջացրեց։ Այդքան էլ ռուսը անվնաս չի եւ այդքան էլ տեղին չի, ասենք մտածել, որ դե ինքը զբաղված անդե Ուկրաինայով բանով, մենք էլ սենց մեր համար հանգիստ երկու քայլ առաջ մի քայլ հետ։ Ճիշտ է դա։ Ես կարծում եմ, թե Մայա Սանդոյի ասածը, թե Լավրովի հայտարարությունը, ես հաջորդիվ նաև ուզում եի Լավրովին ասել, եւ Կենտրոնական Ասիայի ուղղությամբ Միացյալ Նահանգների արևմուտքի գործողություններին, որ իրենք անպատասխան չեն թողնի, սրանք մեկ նկարի մեջ պետք է մենք տեղավորենք եւ մեր գործողություններն ու քայլերը պիտի ըստ այդմ կառուցենք։ Իսկ դրանք ոչ թե պիտի լինի ուղիղ պատասխան Սանդոյին կամ Լավրովին, այլ մենք ներսում պիտի քայլերի այնպիսի շղթա կարողանանք իրագործենք, որոնք ընդհանրապես եւ Լավրովին եւ մյուս սպառնացողներին ընդհանրապես անհնար կդարձնի որևէ կերպ միջամտել մեր որոշումներին եւ մեր ընթացքին։ Իսկ դա կարծում եմ ինստիտուտներն են ամենակարևորը, որքան մենք կկարողանանք ինստիտուտները կայացնել, որքան կկարողանան մեր ինստիտուտները կենսունակ լինել, պատասխանելու այն սպառնալիքներին եւ այն հայտարարություններին, որոնք այս կամ այն կերպ շոշափում են եւ վտանգում են հայկական պետականության գոյությունը եւ սպառնում են չեղարկել այն։ Որտեղ մենք հասկանում ենք, որ Ռուսաստանի հիմնական նպատակը հայկական պետականության չեղարկումն է։ Մենք ի վիճակի ենք մեր ներքին ինստիտուցիոնալ դիմակայունությունը հասցնել այնպիսի մակարդակի, որպեսզի այդ հայտարարությունները որևէ կերպ չազդեն մեր ներքին կյանքի վրա, մեր արտաքին որոշումների վրա։ Ես կարծում եմ, որ այդտեղ մենք ահռելի աշխատանք ունենք անելու։ Եվ այն բացերը, որոնք որ այսօր ստեղծվել են նաև մեր ներքին, այսպես կոչված քաղաքական շրջանակների կողմից, քաոսային տրամադրությունները ավելի խորացնելու, որին միացել է օլիգարխիկ շրջանակ, այդ թվում ռուսական կապիտալով ամբողջությամբ ներդրված մեր քաղաքական միջավայրում եւ պետության անգործությունը օրինակ դրա կապակցությամբ լուրջ մտահոգության հարց է առաջացնում, որովհետև եթե մենք Սանդոյին ենք քննարկում, պետք է նաև Սանդոյի կատարած քայլերը կարողանանք մեր աչքի առաջ Սանդոյ ռիսկի գնաց 22 թվականից ի վեր Մոլդովայի նախագահի պաշտոնը ստանձնելուց հետո Մոլդովան սրընթաց այնպիսի քայլեր արեց, համարձակ, խիզախ, արգելելով ռուսական փողերի, կեղտոտ փողերի հոսքը ընտրական գործընթացների մեջ, արդարադատության այնպիսի համակարգ ստեղծելով, որ որևէ կասկած չկա դրա արդարության, ուրեմն արդար որոշումներին, այնպիսի որոշումներ, որոնք որ անհնար դարձրին ռուսական քրեական տարրերի ներգործությունը քաղաքական գործընթացներին եւ առասարակ նրանք ովքեր կասկած էին հարուցում, որ ժողովրդավարության եւ պետականության թշնամիներն են, նրանց մասնակցությունը ուղղակի ընտրական գործընթացներին անհնար դարձավ։ Հիմա մենք սրան հավասարազոր որևէ քայլ չենք իրականացրել։ Ռուսական միր քարտերը հայկական ընտրությունների, առաջիկա ընտրությունների մեծագույն սպառնալիքն են։ Մի քանի անգամ արդեն զգուշացրել ենք, որ արգելեք այդ քարտերի գործողության ժամկետը գոնե ընտրությունները միջև, որովհետև դա կեղտոտ փողերի համար
ահռելի հնարավորություն է Հայաստան տեղափոխել եւ դրանք ընդհանրապես չեն էլ վերահսկվում մեր բանկային համակարգի կողմից։ Եթե դա մենք չենք կատարում, պետք է հարցնել ինչու, որտեղ դա Մոլդովան արել է։ Հիմա Սանդուի հայտարարությունը հիմքեր ունի այնքանով, որ ես տեսնում եմ սրտացավ մտահոգություն, որ Հայաստանը կարող է անպատրաստ լինել, որտեղ մենք նաև ունենք որոշ առանձնահատկություններ։ Ռուսական ռազմաբազա կա Հայաստանում, ռուսական ռազմական ներկայություն կա Հայաստանում, ակտիվ 5-րդ շարժում կա։ Այս իրավիճակում մենք տեսնում ենք, որ Հայաստանի ազգային անվտանգության ծառայությունը օրինակ հայտարարություն է տալիս Ռուսաստան ուսանողներ ուղարկելու վերաբերյալ։ Օրինակ Հայաստանի ազգային անվտանգության ծառայությունը ռուսական FSB-ում ինչ է գտել, որ մենք քաղաքացիներ ենք ուղարկում այնտեղ ուսման։ Իրենց լեզվով ասած վերբովկայի հնարավորություն։ Դա ընդամենը 3 օր առաջվա հայտարարություն է։ Սրանք լրջագույն խնդիրներ են, որոնք հաղթահարված չեն, որովհետև կարծում եմ, որ ամենաբարձր մակարդակով դեռևս չկա այն խիզախ եւ համարձակ որոշումը, որը Հայաստանին վերջնականապես կկտրի այդ ռուսական պորտալարից եւ այդ Հայաստանի հետ տեղի ունեցածի վերաբերյալ մեր գործողությունները վերջապես կբխեն այն իրողություններից, որ մեզ հետ տեղի ունեցան վերջին 5 տարիներին։ Փաստորեն դուք ասում եք, որ պետությունը պետք է զբաղվի, այլ ոչ թե միայն պետական կառույցները։ Որտեւ եթե թողնենք պետական կառույցներին, կարծում եմ, որ պետության գլխավոր գործառույթը նախ ինստիտուտներ ստեղծել եւ եղած ինստիտուտները ամրապնդելն է։ Այդ ինստիտուտները արդեն պիտի իրենց հերթին անցնեն գործողությունների։ Այդ ինստիտուտների բնականոն աշխատանքը, ամբողջական աշխատանքը անհնար կդարձնի արտաքին ազդեցությունների եւ արտաքին ներգործությունների համար։ Արտաքին սպառնալիքները վտանգավոր են այն ժամանակ, երբ ներսում մեր օրգանիզմը ներքին առողջական համակարգը իմունիտետ չունի։ Երբ են վարակները անցնում օրգանիզմի ներս, երբ որ առողջական համակարգը թույլ է տալիս։ Մեր խնդիրն է այդ ներքին առողջական համակարգը կարգի բերել, առողջանալ, իսկ դա երբ է հնարավոր, երբ բոլոր օրգանները իրենց ֆունկցիան ճշգրտորեն կատարում են, երբ բոլոր գերատեսչությունները, բոլոր ինստիտուտները, ազգային անվտանգության ծառայության մարմինները, ներքին գործերի նախարարություն, դատախազություն, քննչական մարմիններ, առհասարակ օրենսդիր իշխանություն, դատական իշխանություն, գործադիրը բոլորը իրենց տեղում են։ Մենք տեսնում ենք դիսֆունկցիա բոլոր ուղղություններով, դեգրադացիա պետական ապարատի եւ սրան նպաստում են ներքին քաղաքական շրջանակների անընդհատ ջանքերը թույլ չտալ ինստիտուտների կայացման, թույլ չտալ, որպեսզի այդ գերատեսչությունները իրենց իրական ֆունկցիան իրականացնեն։ Կարող է չինովնիկական վախերը նույնպես։ Այսինքն այն չինովնիկը ներողություն, որ վաղուց աշխատում է, ընդ որում ինքը վատ աշխատող չէ, երևի թե անդադ այդ մարդկանց ներշնչում են, որ դե հեսա Այս հեսայի պարագայում այս մարդիկ մտածում են, որ այո, շանս կա, որ իրենք կվերադառնան եւ իրենք կկարողանան իրենց ամենօրյա այդ կոռուպցիոն սխեմաները վերադարձնել։ Ես ավելի բարձր պատասխանատու անձանց նկատի ունեմ, չինովնիկները այստեղ անելիք չունեն, այստեղ քաղաքական որոշումների, քաղաքական խիզախության հարց կա, որովհետև կարծում եմ, որ ընդհանրապես դատական իշխանության անկատարության, դատական իշխանության խայտառակ վիճակի վերաբերյալ արդեն վարչապետը որերորդ արձանագրումն է անում, մենք 7 տարի չենք կարողացել դատական իշխանության հարց լուծել։ Իսկ արդարադատությունը եւ արդարության հաստատման պահանջն է եղել հեղափոխության հիմքում դրված։ 7 տարի մենք չենք կարողացել այս հարցը լուծել եւ դատական իշխանությունը իրապես օժտել ժողովրդի վստահությամբ։ Եվ սրա օրինակ չգոյությունը դուք պատկերացնում եք ինչպիսի խայտառակ հետևանքներ է ստեղծել։ Ըստ ձեզ ճիշտ է դատավորի գոյությունը։ Դատական իշխանության անկատարությունը բերում է քրեական տարրերի ակտիվացման,
որովհետև մարդիկ չեն վստահում դատարանին, ինչ են անում, գնում են գողական աշխարհին են դիմում, եւ գողական աշխարհն է լուծում մարդկանց միջև վեճերը։ Ավելին, այնքան չեն վստահում դատարանին, գնում ինքնադատաստան են տեսնում։ Մերձավանի դեպքերը հենց դրա ապացույցն էին։ Սա լրջագույն ահազանգ է, սա ժողովրդավարության էրոզիա է։ Եթե մենք արագ չարձագանքենք սրան, սա կարող է չափազանց ծանր հետևանքներ ստեղծել մեր պետության համար։ Եթե մենք դատական իշխանությունը չենք կարողանում տեսքի բերել, մենք չենք կարող այնպիսի ահռելի նախագծեր բերել, ինչպիսին թրիպն է, ինչպիսին հայ-ամերիկյան պայմանավորվածություններն են, որտեղ այդ բոլորը պիտի ապահովված լինեն դատական վեճերի հնարավոր ուրեմն պաշտպանությամբ։ Կատարյալ օրենսդրական բազայով։ Եթե այդ ներդրումները չզգան, որ Հայաստանում դատական իշխանությունը կպաշտպանի իրենց ներդրումները եւ իրենց փողը եւ իրենց շահերը տնտեսական, դրանք չեն կարող գալ Հայաստան։ Հետևաբար սա միայն ներքին հարց չի, սա նաեւ մեր արտաքին անվտանգության հարցն է, այն իմաստով, որ եթե մենք իրապես ուզում ենք տնտեսական առաջընթաց, տնտեսական զարգացում եւ բարեկեցություն, դա եւս մեր դատական իշխանության հարցն է։ Եվ առհասարակ Մարդու իրավունքների եվրոպական դատարանը սեպտեմբերի 18-ին շատ կարևոր որոշում ընդունեց, հստակ սահմանելով այն անձանց եւ այն ուժերի շրջանակը, ովքեր ներգրավված են եղել մարտի 1-ի սպանություններին եւ ըստ էության հրճակեց այդ շրջանակը Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, Աղվան Հովսեփյան, Բարգավաճ Հայաստան, Օրինաց երկիր, Հայ-հեղափոխական դաշնակցություն, հանրապետական կուսակցություններ, այդ օրվա ազգային ժողովի նախագահ Տիգրան Թորոսյան, ովքեր ապօրինի որոշումների մաս են եղել, 0038 գաղտնի հրամանի հեղինակներ են։ Նրանք ընդհանրապես փաստորեն կյանքի իրավունք են խախտել։ Գնդակահարվել են 10 քաղաքացիներ։ Մարդու իրավունքների եվրոպական դատարանը հստակ հանձնարարություն է իջացրել, որ գլխավոր դատախազությունը անմիջապես անցնի գործի, նոր քննություն անցկացնի եւ նաեւ հանձնարարություն է իջացրել քաղաքական մարմիններին, օրինակ ազգային ժողովին, որպեսզի օրենսդրության մեջ անհրաժեշտ ուղղումներ կարողանան անել եւ այն անձանց եւ այն քաղաքական շրջանակներին, ովքեր կապացուցվի, որ ժողովրդավարության եւ պետականության թշնամիներ են, ըստ էության նրանք 10 քաղաքացի սպանելով, խաղաղ ցուցարարներ սպանելով, նրանք գնդակահարել են հայկական ժողովրդավարությունը եւ հայկական պետականությունը։ Սահմանադրական կարգ են խախտել։ Այս մարդիկ ոչ միայն չեն պատժվել, այս մարդկանց հնարավորություն է տրվում իրենց թալանած միջոցներով մասնակցել ժողովրդավարական գործընթացներին, որպեսզի գան ժողովրդավարությունը շրջեն եւ ուրեմն կործանեն հայկական պետականությունը։ Հիմա պետությունը ստեղ անելիք ունի, թե չէ։ Այսինքն, ել ինչ պիտի լիներ եվրոպական օրինակներն են բերում, Լպենի օրինակը, ով մինչև 2027 թվականը փաստորեն չի կարող որևէ կերպ մասնակցել ընտրական գործընթացներին, որտեղ փողը ընդամենը մսխել։ Սրանք մարդ են սպանել, իրենց թույլատրվում է մասնակցել ընտրություններին։ Սարկոզին Լիբիայի նախագահից փող էր ստացել 5 տարով, նախկին նախագահը ոչ մի անձնամխելիություն, ոչ մի բան հաշվի չառնվեց։ Ֆրանսիական ժողովրդավարությունը եւ արդարադատությունը անսասան էր, ոչ նրա անունը, ոչ նրա հեղինակությունը որևէ դեր չխաղացին։ 5 տարի անազատության մեջ պիտի գտնվի Սարկոզին։ Ռումինիայում ընտրված նախագահին սահմանադրական դատարանը հայտնաբերեց ռուսական առնչություններ, ռուսական կապեր եւ ռուսական փող, չգրանցեց նրան որպես ընտրված նախագահ։ Ճապոնիայի քանի վարչապետ նոր ընտրություններ նշանակվեցին։ Եվրոպական օրինակ եք ուզում, ահավասիկ։ Եվ ինչպես կարող են ժողովրդավարության թշնամիները, այսինքն դուք պատկերացնեք ֆաշիստական Գերմանիան ժողովրդավարության ընթացքում, երբ ուրեմն այլևս հաղթահարված էր կամ պարտության էր մատնվել ֆաշիզմը, թույլ տար որպեսի ֆաշիստական ուրեմն կուսակցությունը կամ գաղափարախոսությունը կարողանա որևէ կերպ մասնակցել։ Ինչ էին անում, ուղղակի մտքովդ անցկացնելը արդեն քրեորեն պատժելի էր։ Ես
խորապես համոզված եմ, որ մի քանի ընտրական ցիկլ պիտի արգելվի մեր պետությունը այս օրվան հասցրած քաղաքական ուժերի, պատասխանատու ուժերի, ովքեր այս կամ այն կերպ այդ ամբողջ 25-ամյա պատմության ընթացքում իշխանության մաս են եղել։ Այդ ուժերի մասնակցությունը առաջիկա ընտրություններին։ Նրանց մասնակցությունը պիտի ուղղակի արգելվի, որովհետև կան ապացույցներ, որ նրանք ընդհանրապես հայկական պետության շահերով չեն առաջնորդվել։ Մենք այս օրերին նորից հիշում էինք հոկտեմբեր 27-ը, որը ոչ միայն քաղաքական իմաստով Հայաստանի ճակատին խարան է, նաև հոգևոր իմաստով։ Մեր եկեղեցու առաջնորդի ընտրությունն է այդ օրը տեղի ունեցել եւ հաստատապես կարող եմ ասել ոչ պատահականորեն ընտրվել է հենց այդ օրը նրանց կողմից, ովքեր կազմակերպել են, որպեսզի հանրային ամբողջ ուշադրությունը լինի մայրաթոռում եւ իրենք կարողանան անարգել մտնել ազգային ժողով եւ իրենց սպանդը իրականացնել։ Եվ այս բոլորը մենք հասկանում ենք, որ այդ օրը եղել է առանցքային հայկական պետականության վասալացման համար։ Եվ մենք չենք ունեցել անհրաժեշտ քաղաքական եւ հոգեվոր ներուժ թույլ չտալու այդ ընթացքը։ Ռուսաստանի խորհրդանի նախագահը եկել է Երևան եւ հայտարարել է, որ Հայաստանը Ռուսաստանի ֆորպոստն է։ Եվ Հայաստանի այդ օրվա խորհրդանի նախագահ Արտուր Բաղդասարյանը ծպտուն չի հանել, չի ասել, որ մենք չենք կարող ֆորպոստ լինել, մենք ինքնիշխան պետություն ենք։ Մենք մեզ այդ աստիճան նվաստացրել եւ ուրեմն մեր արժանապատվությունն են տրորել։ Եվ այն մարդիկ, ովքեր մեր պետությունը հասցրել էին այդ վիճակին, այսօր կրկին հավակնում են քաղաքական դերակատարության եւ քաղաքական առաջնորդության։ Մեր ժողովուրդը ասելու բան ունի, մեր պետությունը որևէ բան պատրաստվում է ձեռնարկել, թե մենք պատրաստվում ենք ուրեմն թույլ տալ, որպեսզի այս մարդիկ իրենց անծայրածիր կարողությունները ժողովրդից գողացված միջոցներով ուրեմն մասնակցեն առաջիկա գործընթացներին, մեր համեստ կարողություններով քաղաքական ուժերի հետ հավասար իրավունքներով, մենք չունենք թալանած փող։ Բայց մենք ասելիք ունենք եւ մենք համաձայն չենք շատ ու շատ իրողությունների հետ, որովհետեւ կարծում եմ, որ Հայաստանը իր քայլերի, տեմպի, որակի, խորության, մակերեսի իմաստով լուրջ անելիքներ ունի եւ մենք լրջագույն կոմպետենցիայի կարիք ունենք։ Ես հիմա տարբեր մարզային բնակավայրերում եմ լինում եւ ինձ որևէ մեկը չի հարցնում խաղաղության մասին, տրիպի մասին, եկեղեցու եւ իշխանության այս դիմակայության մասին։ Ապարանում Կարոն, Վլադը, Տիկին Թամարն ու Արմինեն ինձ աշխատատեղի մասին են խոսում, ջրի չգոյության մասին են խոսում, հողի դեգրադացված հողի մասին են խոսում, մեր երկրի մշակվող տարածքների հողի մոտավորապես 50%-ը այս պահին չի մշակվում։ Սա մտահոգություն է, թե ոչ։ Մենք մեր երկրի մսի, թռչնամսի 70%-ը ներկրում ենք արտերկրից։ Սա մտահոգության հարց է։ Իրանական կաթնամթերք ենք ներկրում, այո։ Երբ ունենք անծայրածիր հնարավորություններ այդ ուղղությամբ եւ քայլ չենք անում, որովհետեւ Վարդենիսի բնակիչները, նախորդային աշտարակի բնակիչները լրջագույն հարցեր են բարձրացնում, որոնք կապ ունեն մեր վերաբերմունքի հետ այս մարդկանց հետ։ Խզված է այդ կապը եւ մեծապես ես կարծում եմ, որ այդ կապը վերականգնելու եւ նրանց ձայնը դառնալու նպատակ ենք մենք հետապնդում, որպեսզի կարողանանք մարդկանց պահել հողի վրա, իրենց խնդիրները կարողանանք լսելի դարձնել գործող իշխանություններին, որովհետեւ եթե մենք խաղաղությունը չենք դարձնելու մարդկանց կյանքը ավելի լավ դարձնելու եւ ավելի բարեկեցիկ դարձնելու հնարավորություն, ինչներիս է պետք է խաղաղությունը։
Եթե այդ խաղաղությունը ամեն օր ավելի ու ավելի մարդիկ չպիտի զգան իրենց մաշկի վրա, իրենց կյանքում, իրենց տնտեսության մեջ, իրենց եկամուտների վրա, իրենց ապագայի նկատմամբ հավատի վրա, դա չպիտի անդրադարձ ունենա, ինչի համար է մեր ընդհանրապես ակտիվ քաղաքականությամբ զբաղվելու իմաստը։ Մեր խնդիրն է այո խաղաղությունը հաստատուն դարձնելու համար պետք է ուժ, պետք է գիտելիք, պետք են հմտություններ, պետք է կոմպետենցիա, պետք է ուժ։ Չի լինում թույլ պետությամբ ուժեղ կայուն հարատև խաղաղություն։ Եվ սա պիտի լինի մեր օրակարգը, ամեն օր ավելի ուժեղ տնտեսություն ունենալու հրամայականին ծառայեցնել մեր ամբողջ կարողությունը, ներուժը։ Այո, ինչ որ Թրամփը անում է Միացյալ Նահանգների համար։ Արտադրություններ, աշխատատեղ, բարձր աշխատավարձ եւ ամենակարևորը, որպեսզի մարդիկ իրապես կյանքի որակի վրա կարողանան փոփոխություններ բերել։ Ես այդպես էլ չեմ կարողանում ընկալել տարածքային համաչափ զարգացման ուղղությամբ ինչու աշխատանքներ չեն տարվում։ Ինչու նոր հիվանդանոցները, նոր շատ կարևոր ուրեմն ուղղությամբ ներդրումները չեն խրախուսվում, որ դրանք արվեն Երևանից դուրս։ Կարծում եմ մեր հիմնական քաղաքականությունը հենց դրան պիտի միտված լինի, ավելի ու ավելի շատ ուրեմն գնալ մարզեր եւ մարզային բնակավայրերում կյանք վերադարձնել եւ մարդկանց կյանքի որակի վրա փորձել փոփոխություն առաջ բերել։ Պարոն Բաբաջանյան, շատ ճիշտ բաներ ասեցիք, բայց նաև շատ մտահոգիչ։ Տեսեք, ես ուզում եմ ասել, որ այն բոլոր բաները, որ մենք թվարկում էինք, անցած ռեժիմների արած, եթե չասեմ հանցագործությունները, ապազանցանքները, մնացած ամեն ինչը, բայց բոլոր այդ դեպքերում ժողովուրդը ընդվզել է։ Ի վերջո մարտի 1-ը նույն ժողովրդի ընդվզում էր, ապրիլի 12-ը ժողովրդի ընդվզում էր, սեպտեմբեր 18 թվականը ժողովրդին ընդվզում, անդադ էս խաղ ժողովուրդը ընդվզել է։ Հիմա երբ որ ժողովուրդը գոնե թե ես հույս ունեի, թե միամիտ բան եմ ասում, հույս ունեի, թե ժողովուրդը հասկացել է, թե ինչ է ժողովրդավարությունը։ Բայց ես հիմա մտահոգ եմ, միգուցե ժողովուրդը այդքան լավ էլ չի հասկանում, թե ինչ է ժողովրդավարությունը։ Ես կարծում եմ, որ ժողովուրդը հասկանում է, այլապես, բայց ժողովրդին ամեն անգամ թողնել ժողովրդի սթափության եւ ժողովրդի հույսին ընդվզման կամ թեկուս դա անթույլատրելի է։ Բա ինչի համար են քաղաքական առաջնորդները եւ քաղաքական դերակատարները։ Եվ մեր հանդիպումներում հիմնականում հենց սրա մասին ենք խոսում եւ այս հարցերն ենք բարձրացնում, որպեսզի մարդիկ իրենց գոնությունը չկորցնեն։ Մարդիկ իրենց սթափությունը չկորցնեն, որտեղ իրականում այն քաղաքական ուժերի նպատակը, որ իրենց արժև դրել են մեր քաղաքական հակառակորդների մասին նիհիլիզմը արմատավորելը, որպեսզի հնարավորինս քաոտիկ եւ անհեռանկար դառնա մարդկանց տպավորությունը Հայաստանի ապագայի վերաբերյալ, որպեսզի մարդիկ զզվեն քաղաքականությունից, քաղաքական առաջնորդներից, ընդհանրապես քաղաքականությունից եւ պասիվացնեն իրենց մասնակցությունը։ Գուբերնիզմ է։ Այո, որպեսզի իրենք կարողանան իրենց ունեցած կայուն ընտրազանգվածով խնդիրները լուծել։ Մեր խնդիրն է մարդկանց մեջ այդ անհավատությունը, անհուսությունը վերացնել եւ մարդկանց ապագայի նկատմամբ հավատը վերադարձնել եւ պիտի ասեմ, որ այդ իմաստով տասնյակ բնակավայրերում ենք եղել, հիմա ես նաեւ առանձին գյուղական բնակավայրերում հատ առ հատ մարդկանց հետ հանդիպման մեջ մի նպատակ ունեմ, մարդկանց վերադարձնել հավատը վաղվա նկատմամբ, ապրելու նկատմամբ, որ մեր երկրի հետ պատահած արհավիրքները մեր երկրի վերջը չեն եւ մեր անհավատությունն ու մեր այդ դեպրեսիան ապագայի նկատմամբ չի փոխելու իրավիճակը, որովհետեւ ոչ ոք իր ավելի լավ երկիրը մեզ չի տալու։ Մեր եղածը պիտի լավացնենք, իսկ դրա համար ահռելի հնարավորությունների պատուհան է բացվել եւ դա համազգային մասնակցություն է պահանջում, համազգային համերաշխություն է պահանջում եւ շատ կարեւոր է, որպեսզի Հայաստանի խորհրդարանում
տարբեր ուժեր լինեն, ովքեր այս օրակարգի պաշտպաններն են, Հայաստանի արևմտյան ուղղությամբ գնալու ուրեմն ջատագովներն են։ Գիտեք, Հայաստանը հենց այս ժամանակահատվածում անցյալ տարի մենք ստորագրահավաք էինք անցկացնում Հայաստանի Եվրոպական միության անդամակցության վերաբերյալ։ Գաղափարի վրա բոլորը գրեթե ծիծաղում էին։ Շատերը այո, ես հիշում եմ։ Շատ ծանր էին տանում, այդ թվում իշխող ուժի կողմից։ Լրագրողները ընդհանրապես չէին էլ հավատում, որ դա կարող է հաջողություն ունենալ։ Այսօր մենք հասել ենք այնտեղ, որ Եվրոպական միության ամենաբարձր մարմինները վկայաբերում են այն օրենքը, որ այս տարի ընդունվեց մարտ-ապրիլ ամիսներին, եւ Հայաստանը Եվրոպական միության անդամակցության ըստ էության տեխնացու է ներքին օրենսդրությամբ։ Եվ որևիցե երկիր նման օրենք չի ընդունել։ Այո, եւ այդ օրենքով բոլորը սպասում են, թե Հայաստանը երբ պիտի հայտ ներկայացնի։ Ինչը կնշանակի, որ Հայաստանը պիտի դուրս գա Եվրասիական տնտեսական միությունից, որտեղ մենք այլ մաքսային տարածք պիտի մտնենք եւ DCFTA-ի շուրջ բանակցությունները կլինեն նշանային այդ իմաստով եւ եվրոպական համայնքի գագաթնաժողովը, որ պիտի տեղի ունենա հաջորդ տարի մայիս ամսին, այդ օրենքի շնորհիվ է, որտեղ Հայաստանը ցույց տվեց, որ իր հայտարարությունները հիմնված են նաեւ ժողովրդի կամքի, ժողովրդի ցանկությունների վրա։ Դրան պիտի հաջորդեն կոնկրետ գործողություններ։ Ես չեմ տեսնում այդ գործողությունները։ Ես կարծում եմ, որ ավելի համարձակ, ավելի խիզախ, ավելի պրոակտիվ է պետք լինել, հաստատուն պիտի լինենք, որպեսզի Ռուսաստանի այս հայտարարությունները մեզ ընդհանրապես չվերաբերվեն, մենք դրանց ընդհանրապես չկարևորենք։ Մենք ունենանք հստակ օրակարգ, ճանապարհային քարտեզ, ռազմավարություն, որ մենք այս ճանապարհով գնալու ենք եւ կարևոր չի ինչ են խոսում Ռուսաստանում, Մոլդովայում կամ այլուր։ Հայ ժողովուրդը պիտի ինքը որոշի ուր պիտի գնա եւ ես կարծում եմ, որ բանականությունը մեզ գոնե այլևս այլտեղ գնալու չի թողնում, քան այնտեղ որտեղ պաշտպանում են հայկական պետականության շահերը, սահմանները, մեր գոյության իրավունքը, մեր հարատևության վճռականությունը եւ ում հետ մենք կարող ենք կենսունակ պետություն լինել։ Դա վերաբերում է տեխնոլոգիաներին, դա վերաբերում է տնտեսական հզորություններին, ենթակառուցվածքներին, էներգետիկ անվտանգությանը, ամենակարևորը կրթությանը եւ այս շղթայի ֆունկցիոնալ ներդաշնակ աշխատանքին, որպեսզի քաղաքական իշխանությունը անհրաժեշտ որոշումներով կարողանա այդ շղթան աշխատացնել։ Դա է մեր կենսունակության առավատչան եւ մենք մեր ջանքերը պիտի դնենք այդ աշխատանքի վրա։ Մեր եթերաժամը գրեթե սպառվեց, մնաց 2 րոպե ինձ հուշեցին, փորձենք տեղավորել այդ 2 րոպեում Հայաստանի արտաքին քաղաքականությունը, հենց հիմա վարչապետը Փարիզում է, շատ կարևոր հանդիպումներ են եւ իհարկե դուք թեթևակի անդրադարձակ եկեղեցի չասենք, հա, մայրաթոր իշխանություն, այս բանավեճ կամ դիմակայություն մայրաթորն էլ շատ է։ Ես կարծում եմ, որ մայրաթորում շատ ողջամիտ, այնախոհ եպիսկոպոսներ կան, վարդապետներ կան, քահանաներ կան, որոնք հասկանում են, որ իրավիճակը այլևս այսպես չի կարելի շարունակել։ Շատ լավ է, որ վարչապետը Փարիզում է, ես ընդհանրապես կարծում եմ, որ ժամանակն է, որ Հայաստանը եւ Ֆրանսիան ռազմավարական դաշնակցային հարաբերությունների վերաբերյալ ինստիտուցիոնալ պայմանագրային ուրեմն պարտավորություններ ունենան միմյանց նկատմամբ եւ հույս ունեմ, որ գագաթնաժողովից առաջ Մակրոնը կգա Հայաստան պաշտոնական այցով եւ մենք կունենանք ամենաբարձր մակարդակով ստորագրված այդպիսի դաշնակցային հարաբերություններ, բայց իհարկե մյուս հանդիպումները եւս շատ կարեւոր են։ Սանդու Փաշինյան հանդիպում տեղի ունեցավ եւ կարծում եմ, որ այդ հանդիպումից անդին Հայաստանը պիտի սովորի, թե ինչպես են պայքարում ժողովրդավարության եւ պետության թշնամիների դեմ։ Դա Սանդուն ուղղակի դասագրքային օրինակ է։ Եկեղեցու մասով եւս այդտեղ արտաքին ներգործության հարցեր կան։ Եկեղեցին թույլ է տվել, որպեսզի Ռուսաստանը օգտագործի մեր եկեղեցու հեղինակությունը ներքաղաքական կատակլիզմների համար։
առնվազն ռուսական մամուլը գրել է, որ եկեղեցին նախկին իշխանությունների հենման կետն է, բաստիոնն է, եւ եկեղեցին չի հերքել։ Եկեղեցին չի ասել ոչ մենք որևէ մեկի բաստիոնը չենք, մենք մեր ժողովրդի առաջնորդն ենք, հոգևոր պետերն ենք։ Եվ ես խնդրեմ չունեմ եկեղեցու քաղաքական ակտիվության հետ։ Ես խնդրեմ ունեմ եկեղեցու կուսակցական ակտիվության հետ։ Եկեղեցին պիտի լինի բոլորինը, համայն հայ ժողովրդինը, ոչ թե Քոչարյանինը, Սամվել Կարապետյանինը կամ չգիտեմ ում։ Իրենք որոշել են, որ պիտի լինեն ժողովրդի մի հատվածինը, դա մենք թույլ չենք տալու, եւ ես հույս ունեմ, որ թույլ չեն տալու նաեւ մեր եկեղեցու եպիսկոպոսները, առաջնորդները եւ առաջիկայում ասեմ, որ կլինեն գործընթացներ շատ առողջ եպիսկոպոսների կողմից, վարդապետների կողմից, քահանաների կողմից, ես հույս ունեմ, որ այդ գործընթացը շատ արագ իր լրումին կհասնի եւ մենք այս ճգնաժամը շատ արագ կհաղթահարենք։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ ձեզ։ Եվ վերջում հիշեցնեմ, որ տաղավարում իմ զրուցակիցն էր Հանուն Հանրապետության կուսակցության ղեկավար Արման Բաբաջանյանը։ Ամենայն բարիք ձեզ։